Ասում են Հայաստանի Հանրապետությունում եկեղեցին ու քաղաքականությունը տարանջատված են։ Եկեղեցին ու պետությունը տարանջատված են։ Փաստերը ալբան են վկայում, որ հայ առաքելական եկեղեցին լավ է քաղաքականացված է։ Դրա վկաները մենք ենք, ողջայությունը։ Մինչև հեղափոխությունը այդքան չէր Երևում թակ ծվում էին ինչքան հնարավոր էր, բայց հեղափոխությունից հետո բացարձակ երևաց, որ հայ եկեղեցականները մանավանդ բարձրաստիճան Խիստ քաղաքականացված են։ Բայց ինչ որտեղ դա էլ ոչինչ, կարելի էր հանդուրժել եթե այդ եկեղեցականները ծառայեին հայ ժողովրդին, ինչ որ մի հատվացի եւ այդ հատվացի քաղաքական ուղուն, բայց Փաստերը վկայում են, որ հայ եկեղեցու համարյա բոլոր բարձրաստիճան հոգևորականները ծառայում են օտար երկրների շահերին, ու Հայաստանում նույն այդ օտար ուժերի կողմից ստեղծված քաղաքական կուսակցությունների հետ ձերկ-ձերքի տված պայքարում են հայ ժողովրդի ու հայոց պետականության դեմ։ Ինչս թվում է, որ այս սարսափելի փաստի գոյությունը ոչ ոք չի էլ կասկածում։ Գործ էս մի կողմից եգացին անկախ ոչ հաշվետու կառույց է մյուս կողմից ակտիվ խառնվում է երկրի քաղաքական ու պետական գործերին այսինքն սապետություն է պետության մեջ որ խիստ դժվարացնում է մեր պետության զարգացմանը հիշեցի պապթակավորի ժամանակները պատմությունը կրկնվում է հիմա հարց ի՞նչ են կանելու մենք ողչայությունը համակերպվելու ենք նման իրավիճակին թե ելքեր ենք մտածելու եւ իրագործելու այս մետաստազի դեմ եւ ի՞նչ են մտածում մեր պետական աերերը արդյոք այսպիսի իրավիճակում վտանգներ չեն տեսնում հայոց պետականության համար իմ կարծիքով ժամանակահասունացել է որ լուրջ քննարկումներ լինեն այս հարցի շուրջ գրառումն իր Facebook-ի էջում կատարել է շողմովսիսյանը ամենաիրական լուրերը ը մեր ալիքում հայկուհի Խաչատրյանը գրում է ամերիկայի միացյալ նահանգները ուղղակիորեն կդիմի այն ընկերություններին որոնք ներգրավված են ռուսաստանի դեմ պատժամիջոցները շրջանցելու սխեմաներով եւ սպառնալու է նրանց լուրջ հետևանքներով այս մասին Reuters-ին տված հartzazrutyun ասել է ԱՄՆ-ի ների փողնախարար Uolli Ademona։ Մենք պատրաստվում ենք ողակի օրեն գնալ այդ ընկերություներին եւ շատ հստակ ասել. ընտրեք ձեր ընտրությունը։ Դուք կարող եք շարունակել անել մի բան, որը ձեռնտու է Ռուսաստանին եւ նրան շոշափելի աջակցություն ցույցաբերել, բայց այնուհետեւ դուք վտանգում եք կորցնել մուտքը դեպի եվրոպական տնտեսություն, դեպի ամերիկայի միացյալ նահանգների տնտեսությունը, բրիտանիայի տնտեսությունը։ Ընտրությունը ձերն է։ Մենք պատրաստ ենք նման горцоղությունների։ Ասել է ԱՄՆ ֆինանսների փոխ նախարարը։ Ուոլի Ադեմոնի խոսքերով ամերիկացիներին այս առումով հատկապես անհանգստացնում են արաբական միացյալ emirությունների, Իրանի, Թուրքիայի եւ Ռուսաստանի որոշան միջական հարևանների ընկերությունները։ Լևոն Շիրինյանը գրում է խապկանկի անկեղծ բնդումը, թե եթե Թուրքիան ուզի կարող է միջանցքը ծածկել, չի կարող, եթե Կարդաշը ճուզի։ Միջանցքը փակել է Կրեմլը Լավրովի պլանով, միջանցքը կբացվի Ռուսաստանի տապալումով։ Այդտեղ է լինելու է, չկասկածեք, իսկ Ռուսաստրուկ հայ խոլ ները հartsakh-eghatyurelu hamaren, vor tegh Azerbayjanə yev Turkia'n iharqe shaharruner en, bayts banalin irents zerkhum che. Artur Mirzoyanə grume khagakakanut's pornakut's. Shatere tek lsel ais artahaitut's, hadkapes verchin tarinerin entatskum. Che gitem ove ais khoskeri kankahayra, bayts mi ban karogem asel. Ain t'eri e, asvats. Khagakakanut's khagakakanut's, yerp dranov zbagvumen khagakagetnern u khagakakan gorzichnere. Sakayn ain darnume pornakut's, yerp dranov zbagvumen hokhevorak'a աններն ու հոկեկանները Մովսես Հարությունյանը գրում է Ռուսաստանի Դաշնության Ստավրոպոլի տարածաշրջանում մասնակի խցապակվել է Վրաստանը եւ Հայաստանի Հանրապետությունը սնուцоխ հյուսիսային Կովկաս անդրկովկաս տարածիկ մայրուղային գազատարը որի պատճառով զգալիորեն նվազել են Հայաստանի Հանրապետություն ներկրվող բնական գազի օրական ծավալները Փետրվարի 18-ին ժամը 11:00-ից ԳМОԿ-իով կազմանված ժամանակահատվածով կընդհատվի Հայաստանի Հանրապետության տարածքում գործող միշար կգլջկների գազամատակարարումը գազպրոմ armenia մովսես հարությունյանը գրում է էմանուել մակրոնը կոշտ գնահատական է հնչեցրել ռուսաստանի դաշնության հասցեին մեր խնդիրն է այսօր բացատրել բացահայտ դարձնել որ ռուսաստանը անկայունություն եւ քաոս տարածող ուժ է ինչնա անում է ոչ միայն ուկրաինայում այլ նաեւ կովկասում մերձավոր արևելքում աֆրիկայում ինչպես մենք կարող ենք հավատալ որ կովկասի մարտահրավերները կարող են հաղթահարվել այն նեոգագուտա տիրակար ռուսաստանի կողմից, որին ես քիչ առաջ նկարագրեցի։ Ես դա ասում եմ իմ ընկերոջ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի ներկայությամբ, ում կողքին կշարունակենք լինել եւ համագործակցել նրա հետ։ եւս մեկ գրառում Հովսես Հարությունյանի էջից։ Սարսափելի բաներ են կատարվում մեր կողքին ու մենք դրանց մասին չգիտենք։ Վարթենիսի ཉարթահոքե բանական տուն ինտերնատի Հիվանդներից մեկը տնորենի Խոզանոցում կատարել է մաքրման աշխատանքներ։ Բացի այդ, Հիվանդներից մեկը հայտնաբերվել է տուն ինտերնատի Հիվանդասենյակում Ջերուցման կոցից մետաղյա շղթայով կապված վիճակում։ Նիարթա հոկեբանական տուն ինտերնատի տնորենը ձերբակալվել է։ Քրիստինա Վարդանյանը իր Facebook-ի էջում գրում է. «Ինչպես կորցանել երկիրը։ Խանդել բանակը, խանդել տնտեսությունը, խանդել կրթությունը, խանդել աշակույթը, խանդել արվեստը, խանդել կրոնը, նպաստել հասարակության անգրագիտությանը, ահգատության yezrin հասցնել բնակչությանը, միջազգային հարթակներում մաքսիմալ ձևով վարկաբեկել երկիրը, աղբերություն անել թշնամիների հետ»։ Դառնալ 35-րդ շարասյունը ունենալ սեփական 6-րդ պալատը, նպաստել արտագաղթին, ստեղծել ֆսևդոդաշնակից, երկիրը զուտեգի վրա նվիրել թշնամիներին։ Բոլոր կետերը փայլուն կատարել են երկիրը հանձնելու պլանը՝ տապալել փոխությունը։ Նրանք ովքեր ասում են, ինչի համար արեցին ք փոխությունը, բան չի փոխվել։ Սրա համար էին քայլում ու փրվում։ Այո, հենց սրա համար արեցինք, որ փրկենք Հայաստանի Հանրապետության անկախությունը։ Ցավում եմ, որ ոմանց մոտ ոչ օրս դատեղ չի հասել։ Երևի շակки խցանումներ կան։ Ի դեպ մակրոնի ելույթից հետո Շեք Թուրքը խցանվեց, կարող է Վարչապետի ելույթից հետո կոմայի մեջ ընկնի։ Քրիստինա Վարդանյանը գրում է. Ժամանակն է մի բանել ուշացած, որ մտնենք եկեղեցիներ ու ինչքան սրփապիղծ քեմա որ սատանակա վզակոթից բռնենք ու դուրս netենք։ Ինչքան կարելի է դրանց հաճոցը հանդուրժել, կամ մարդիկ ինչքան պիտի անինքնասեր լինեն, որ դրանց օրհնության հույսին մնան։ Սատանայի べるանից հնչողանեց, քա ոնց կարելի է օրհնություն համարել։ Քրիստի ն ավարթանյանը գրում է՝ մեր երկրում 30 տարի խաղաղություն չի եղել, այլ իշխանությունը զավթածների կողմից երգրիտակ հզոր ական է դրված եղել։ Նրանք գիտեին, որ այդ ականը մի օր պայթելու է եւ անդառնալի ողբերգություն տեղի ունենա։ Դրա համար էլ իրենց շուրջը համախմբելով բազմատեսակ եւ բազմագույն հանցագործների, սրփապիղծների, անառակների, գողերի ու մարտահասpanների քերեցին, թալանեցին ու ավիրեցին ամեն ինչ, դրա վառապացույցն են բնական կարիքները հոգալու վայր վերածված գետնանցումները։ 1 մետր խորությամբ մաշված երկրի բոլոր ճանապարները տարբեր գործունեություն իրականացնելու համար օտարված մանկապարտեզների շենքերը, հայրենական պատերազմի ժամանակաշրջանից չվերանորոգված դպրոցները, անգրագիտությունը եւ այդպես շարունակ։ Այլևս երբեք չասեք, թե Ջահանդամ Խրչ Սերժ Զույք ներզատող խաղաղություն է։ Այդ խաղաղության տարիներին ավելի շատ ոհե եղել բանակում, քան պատերազմի ժամանակ։ Այդ խաղաղության համար մենք շատ թանկ գին ենք վճարել։ Դավիթ Գրիգորյանը գրում է պատմությունը կ գնվում է։ Հավանական է, որ Թուրքիան հանձնի Ալիևին։ Հավանական է, որ Թուլածած Պուտինն օկտոբը իրավիճակից ու փորձի ամրապնդվել հարավային Կովկասում՝ օգտագործելով Էրդողանի ցաներկացությունը։ Իհարկե հնարավոր է, քանի որ 100 տարի առաջ նույնը կրկնվել է, բայց հարց է մնում՝ մեզ դրանից লাভ թե վադ։ Իրանի ռազմարթյունաբերական օբյեկտների դեմ հարձակումների հետևում ըստ արևմտյան ZLM-ների կանգնած է Իսրայելը։ Հertsակման նախորեին իսրայելական մամուլը խորհրդարակ նարկներ էր անում, թե Թելավիվը տակից է օկնում ուկրաինային հարվածելով իրանական օբյեկտներին եւ խոչընդոտելով իրանական սպառազինության մատակարարումներին ռուսաստան, քանի որ զգուշանում է Մոսկվայից Ռուսաստանի Դաշնությունում հրեական համայնքի անվտանգության եւ մերձավոր արևելքում իրավիճակի պատճառով։ Իրերթին ուկրաինական պաշտոնական խարոշչությունը Եվ ռուսական ծագման լիբերալ հակապուտինյան խարոզիչները Իրանն ամուր կապել են ռուսական ագրեսիային, այնպես կարծես թե Իրանն է ագրեսորը։ Ընդ որում Հակարիանական գիծը տարվում է հակահայի ստոր քարոշցության եւ ընդգծված թուրքամետ ֆոնով։ Ուկրաինացին ժողովրդի Արիան ու Տարապանքների վրա շատերն են տակացնում իրենց ձեռքերը, սակայն սրանք ամենանողկալի շրջանակներն են։ Թուրքիան եւ Ադրբեջանը ներկայում Ռուսաստանի գրեթե միակ դարպասն են, որոնց հետ ստեղծված գորշ սխեմաներով Մոսկվան վաճառում է իր էներգագիրները։ Ստանում արդյոշտ գումարներ, տեխնոլոգիաներ ու սարքավորումներ պատերազմը ֆինանսավորելու, սեփական ռազմարթյունաբերական համալիրն աշխատացնելու եւ Ուկրաինա ոչնչացնելու համար։ Ավելին, Թուրքիան ներկայումս տանձնել է ռուս-ուկրաինական ջարդի մենեջմենթը։ Իրանի դեմ հարցակումներն ուղղեքվում են Երուսաղեմում հայ համայնքի Եվ Հայ Патриարքարանի դեմ հարցակումներով, որոնք Նեթանյայուի վերադարձով հաջացած են, մամուլում սա վերագրվում է հերæ ցայրահեղականերին, իրականում սա պետական քաղաքականություն է։ Առավել եւս որ ցայրահեղականները մաս են կազմում իշխանության վերադարձած Նեթանյահուի կոալիցիոն կառավարության։ Սա մերձավոր արևելքի շրջանից բնիկ հայերի եւ հայկական քաղաքակրթական ու քաղաքական ներկայությունը ոչնչացնելու ծրագիրն է։